հարմարիտի դուք չէ ասում համար մենք շնորհակալ ենք ասոցիացիայով որ նորից մենք դիտոջ առաջ ենք նախ մեր հարուն երկրորդ ուրախությամբ եւ մեր եվրոպայից հակոբ երկրոր քնթրվածքով ամբողջ եվրոպայի երկար քրերի կողմից ջեն բարևելել ենք Ներօրդի այս բարևները սիրով կփոխանցեմ մեր երկար քրերի աստված օրհնեցեք Ես ուզում եմ մի տեղ կարդալ ժողովող 5-րդ գլխից։ Երբ Աստծո տունը երթաս, ոտքի զգուշություն ըլեն։ Ավելի մտիկ ընելու համար մոտեցիր, քան թե անմիտներու պես զոհ մատուցանելու։ Սերի Աստծոքի, սա իրոք Սողոմոն իմաստունը հասկացել էր շատ կարևոր մի բան։ որ հնարավոր է գնալ Աստծո տուն, բայց զգուշություն չանես քո ոտքերին, քո առօրյային, քո կյանքին։ Եվ ավելի ասում եմ մտի գնելու համար մտիկացիր։ Այսօր միգուցե մենք գալիս ենք Աստծո տուն, շատերս այո լսելու համար, թե դերը այսօր ինչ ունի ինձ ասել, ինչ ունի ինձ փոխանցել։ Բայց կարող եմ մենք գալիս ենք մտքերներս փակված եղբայրներ Սա իրոք էսպես կա, առօրյա շատերը խոստովանում են, որ պաշտամունքի ժամանակ, Աստծո խոսքի ժամանակ խոսքը չեն հասնում։ Խոսքը խոսում է, եղբայրը վերջապես եղբայրները խոսում են, բայց այդպես մի քփակ թողնում կնում իրանց առօրյա կյանքին։ Բայց հավատացեք եղբայրներ, ինչպես եղբայրը նոր ասեց, ով որ խնդրի պիտի ստանա։ Իրոք սա ճշմարտություն է։ Հակառակորդը գիշեր ցերեկ իր աշխատանքն է տանում, որպեսզի հավատքի մարդը հավատքից թուլանա, հավատքից նկարանա։ Ես մի փոքրիկ այնպես վերջերս ինձ ստացվեց, որ այնպես աֆրիկական երկրներում եմ, Ժորջիա, հիմա տեսեք ասում են, չէ, կորոնայա վիրուսը վերջապես։ Ասենք ինձ եղավ, որ երբաններ կան, որոնք իրոք ես անկեղծ ասած, այտենց քաղաքներ, երկիրներ գնալուց մարդիկ երեք օր առաջ դեղ են խմում, հետո ընդեղ ընթացքում է դեղ խմում են, հետո գալիս են իրանց երկիր, նորից այդ երեք օր պիտի խմեն։ Մոծակներ կան, չի երևում, շատ պստիկ, գծեց, մահանում են, կոչման մալարիա, շատ է լսած գնալ։ Հիմա նաև բնությունը ինչ ա ստեղծել, բայց այդտեղ կորոնա չկա, ոնց ասեմ ձեզ, այդ ամբոխը, երևի վերջանկան մենք բոլորս տեսանք 18 թվականի հրապարակում ոնց են ժողովրդավորված, այդտենց այդտեղ ապրում են, խառը, չես հասկանում, գնում են, գալիս են, ինչ են անում, այդտենց իրար վրա լցված։ Շատ ասենք գիտեք, Աֆրիկայում մեզ չի, որ ասենք, հիմա այս մաքրությունը մենք տեսնում ենք, կեղտոտ, օվկիանոսը կանալներ ունի, այդ կանալների կողքերքը զիբիր, այդտեղ ապրում են։ Ժորջիա, քրիստոնյաներ շատ կան, շատ մեծ եկեղեցիներ կան, Փառք Հիսուսը։ Եվ հավատացեք, ես մի հատ քրիստոնյա ինչ տեսա Աֆրիկացի, որ այդ ձիվիների մեջ ապրեր, այնտեղ շատ աղքատություն է, գիտեք, ովքեր որ Աստծո հետ էին ապրում, յուրահատուկ հրաշքով ապրում, անպատմելի, անհասկանալի, բայց այդ հրաշքը ինչ կորոնա, ինչ հիվանդություն, ինչ փողոցում, ով է տես ասենք, մենք առաջներ տեսնում ենք, բայց սենց մսերը բաներ սենց փողոցում դրած, վաճառեն մարդիկ առնեն ու տեն, ոչ են սպիրտն են անում, ոչ չգիտեմ ինչ են անում, կորոնա չկա, իրական բան եմ ասում, դի վերջերս մեզ չի, որ տարիներ առաջ է եղել։ Աստված, որ օրհնում է, դանդաղի ուրիշ բանա։ Մենք ոչ թե պետք է երևույթի համար աղոթենք, ես ոնց հասկացել եմ, ես չեմ ուզում աղոթել, Տեր Աստված, սենց մի արան, նենց մի արան, իրոք շատ անգամ մենք չենք աղոթում, մենք թելադրում ենք Ժողովրդի համար, Աստծուն պետք չի թելադրել, Աստծուն պետք չի ասել, ոնց ինքը անի, դաման շատ կարևոր է, եղբայրը շատ լավ տեղ կարդաց, խնդրեցեք պիտի տվեք, մեր աղոթքը մենք պիտի հասկանանք, խնդրանքա թե հրաման, թե պահանջ, թե դրդունջ,
Որտեղ շատ հնարավոր է վերջերս ես Հայաստանում եկել եմ Ջորջան։ Հնաց է որ որոշ գործեր կա պետք ավեր գնալ։ Բայց աստու կանքը մեն չի դեր։ Մի երկու օր անցավ, կողակցիս հետ ամեն հետ քուրիկ հետ եկել ենք։ Երրորդ օրը մամաս վատացավ։ Դա ծրագրի մեջ չի մտնում։ Դա ասենք մեջ չի որ գիտեք պիտի մաման վատանա գալիս ես։ Ժորժան կողքը տենց ուռեց, վերջնա մեր Արոն երբարը տեղակա, Իսակ մեն գալիս ես, սրսկ մեզ տերորդին։ Տենց ուռեց, ցավերի մեջ անգամ շատ մեծ ցավազրկողն էր եղբայրը սրսկ մեզ, չեր օգնում։ Տենց եղավ, որ տարանք Միքայլյանի բանտանոց, Արթուր Պապիկյան կա, եղբայրն էլ ճանաչ մարում, եղբայրը աստված օրհնի։ Շատ հին բժիշկ կա, տենց բանալեց, ասեց, պետք է վիրահատվի, բայց նա իմեն սիրտը, մաման 79 տարեկանը, սիրտ ասենք, բան ունի, արիթմիա ունի, շաքարը բարձր է, ասում եմ ոնց վիրահատենք, ցավերի մեջ։ Ժորժան, մենք միայն ինչ պիտի անենք, մենք բավարար պիտի անենք։ Հիմա մենք չգիտենք ինչ միջոց է, բայց ես գիտեմ, ես հասկանում եմ, զգում եմ, որ սա մամայի ապաշխարության համար է։ Երկար տարիներ աստծո խոսքը լսում եմ, եղբայրների հետ կատակնանում եմ, բայց այնպես անկեղծ չի կրում դիլոջը։ Բայց պիտի գա մի օր, որ Աստված իր գործն ունի եղբայրներ քրիստոսյան, թող իր անունը փառա։ Մենք պետք է որ մի բան ալինում վիճակի մատնենք։ Ասենք թող քո կանքը։ Գիտեք ինչքան լավ է, որ դու խոնարհում ես իր կանքի մեջ։ Եվ շատ կարճ եմ ուզում ասեմ, եղբայրն ասեց, որ նկարիչ ասեմ։ Անցավ Կիրակի կենտրոնի տարածքում էին, դեռ այս վերջնական հրաշքը չէր եղել, ուղղակի ասի, որ սենց Աստված ճմայլիկ հիվանդացավ, բայց իր ապաշխարության համար, իսկ հիմա կասեմ վերջնական հրաշքը։ Անցնում են 7 օր, նորից կատե են անում, այդ որ պարկում են մեջ է շերտավոր հետ տեսնում, Ժորժան, 5 սանտիմետր անոթունուցքը չկա, կենտրոնը 40 րոպե, մի ժամ բժիշկները նայում են, չկա։ Վերջը անհանգստաց ասեց, ինչ երկար պահեցի, մտան ներս ասի, ինչ ա կատարում, ասում, չենք կարում, ուռուցքը քտնենք, ասի, դե փակ կասում, ասում, չենք կարում քտնենք, ինչի՞ կզում զորը քտնենք, նա չկա ասում, չէ ասում, պիտի զանգեք Պապիկյանին, ասում, ուզում ենք զանգեք, չկա վերջ, ապարատն ա ցույց տալի, որ մենք չենք ասում, վերջը տենց Ժորժան, հարկիսս իմ Պապիկյանն եկավ երկու շաբթ օրը, անկեղծ ասեց, ասում են, իմ պրակտիկայի մեջ ես ման չեմ տեսել, որ ուռուցքը լինի, 7-8 օր հետո կատեն ուռուցքը ցույց չտա։ Թուրջների չարվ, ասենք, այդ բանը և ինչ եղավ, ամենակարևորը, Անահիտ ասենք, ինքը դնես չեր ուզենա, որ սուպը կարդում է, ասենք լսում է, այսօր էլ որ եկան պաշտամունքի, ասի կարող է մի քիչ ցուրտ տրվի, բայց այնպես որ մի քիչ լավ համոզեի, կգար ասի լավ ասում, անջանենք, համար դավոթենք, ասեց անպայման, Ժորժան, սա Աստծո հրաշքն է, ոչ թե բժշկվեց, մենք ուրախացան։ Ես ուրախացա, որ ինքը Աստծուն ուտիկացա, տեսավ այդ հրաշքը, գիտեք, նարկոտիկին հավասար դերեր էին սրսկում, ցավը չէր դող, տանջվում էր։ Հիմա բերի այդպես տուն ուղարկեցին, բժիշկներ, ես մուծել էի, գիտեք, այդ վիրահատության գումարներ էին ուծել, ագին գումար էին ուծել։ Բժիշկներ, իմ այնես չէ, որ չես մուծել, դու չվիրահատել։ Վրա զուզեցին, ասում, պետք է մուծվի։ Ախացից չկա։ Հիմա վիրահատություն վիճնազմը չեմ անել, մեկա վիրահատություն կրծա, վերջացա, մի փոքրիկ այդպես ասումա, բուժումն էլ կնշանակենք, ամեն ինչ լավ է։ Փառք տանք Հիսուսին, որ մեր բարեկամները, ազգակամներն էլ էսի տեսան, Արոն եղբայրը ճանաչում են, տեսան մի քիչ Արոնով է, տենց ոնց են ասում մի քիչ չխայն, մենց դեր ոնց ասես պանջով, պանջկոտ հա։ Եվ շատերը մեզ բժիշկին նեղացրեցին Արոն եղբայրը, տենց բա ինչ եք անում ցավի մեջ, բայց որ դու ունես ցավի մեջ, վիրատի շուտ արա։ Գիտեք ինչ ասեց, հիմա ասես նարկոշիկը թույլ չի տալի վիրահատել, սրտի բժիշկ ասում է չի լինի նարկոզի տակ կմնա, շաքարն է բարձր ասում է, Ռոմանը շան, ոնց ասում է ես վիրահատել, ասում են չեն հավատացեք Ժորժան, շատ խելոք մարդ է, ասի դուրս է գերի մտամոտը, ասի բոլորի փոխարեն ներողություն են խնդրում բժիշկ ջան, բոլորին, փեսա կրնի, քուրկ կրնի, աղբետ կրնի,
ու էլ թույլ չեմ տա որ ձեզ մոտի կան ոնց հարմար եք դուք այդպես այ ասես չէ լավանում չէ այդպես մի ասա մարդ են դելեված են ասում են իրավունքն են այդպես քելով մարդը ասի չէ ասի իրավունք չունի դուք ոնց կուզեք այդպես պիտի անեք ասես դերում գտնեմ մամային ասեմ չեն դիհատում պետքա գծեն գիտեք այդպես պիտի գծեն ասենք ուրուցքի բանով ու կարող է շատ մեծ խնդիր լինի ասես քեզ չեն վիրատում 3-4-որ սպասեն 3-4-որ ուրուցքը վերածա շրջան հարկ Հիսուս այսինքն բժիշկներ տեսավ եւ ասեց անձամբ ասեց ձեր աստու գործ տեսա ես բարի ու ասեց հարկ Հիսուսի մենք աստված մենք շրջան ոչ թե աստված մենք որ մենք այս ժամանակավոր կյանքում հրկվենք չիմանդանանք ոչ մենք աստված ունենք որ հավիտենական կյանք ունենանք հավիտենական կյանք Ջորջ այսօր մեր երեխաները այսօր մեր թորները այսօր մեր հարազատները մանուկները տեսեք այսօր մենք աղոթեցինք մեր մանուկների համար սա մեծ բանական եղբայրներ քուրեր սա մեծ բանական թող Տիրոջ ամեն բարակորվի այսօր մենք պետք է այդ շնորհք այդ հավատքը փոխանցենք շատերս այսօր մեծ ընտանիքներ ունեն կարող երեխաներ թողնել բայց մենք ինչ ենք անում իմ համար շատ կարևոր է որ ես իմ երեխաներին Եվ որ աստված տվել է ինձ ու քեզ, պիտի մի օր պահանջի թե չպահանջի։ Այդ մնացներ ասում է Տերը, աճեցրեք, շատացրեք, այսինքն մեր երեխաները, մեր թոռները, նրանք պետք է մեր ազգականները Քրիստոս կյանքը տեսնեն, ոչ թե մեր խոսքով, ինչպես դուք գիտն ասում, այլ ինչով, այլ կյանքով։ Մենք ուզում ենք ներդու Տերը դարձնել շրջապատիրոջ Փառքի համար եւ հաղորդում ենք Աստուած։ Տեսեք, Մարկոս ավետարանի մեջ երկրորդ գրքից եմ ուզում կարդալ երկրորդ համարը ասում է շուտով շատ մարդիկ ժողվեցան այնպես որ այլտեղ չկար ոչ ալ դրան խոբեր են ու կպատգամեր անոնց աստծո խոսքը իրեն 4 մարդով վերցված անդամալուց մտերի գիտեք որ որս էս տեղը բայց տեսնելով որ բազմությունեն չեն կնամը մոտենալ Քանդեցին տանը տանիքը, ուր կգտնվեր Հիսուս եւ ծագմը բանալով վաղ իջեցուցին մահիճը, որում վրա պառկած էր անդամալույծը։ Հիսուս անոնց հավատքը տեսնելով սավ անդամալույծին, որդիակ, քո մեղքերը քեզի ներված են։ Հիսուսի համար, Հիսուսի մոտ ինչի համար է եկել հիվանդը, ինչի համար է ներել։ Որ բժշկվեր, այդ հիվանդությունից բժշկվեր։ Իսկ Տերը ոնց ասեց, ինչ ասեց, ասեց քո մեղքերը ներված են, ինչքան լավ, ինչքան բարի Աստծո կանքը ժողովրդ, հիմա մեր համար որն ամենակարևորը, մեղքերը ներվածը, կարգավիճակը, թե ուղղակի հիվանդություններ բուժվեցին։ Հավիտենական կյանքի համար հիվանդը բժշկված մարդը չի կարող արժանանալ։ Հավիտենական կյանքի համար պետք է մեղքերի թողություն եղած անձնավորություն։ Պետք է ներված լինի կատարած հանցանքները Հիսուս Քրիստոսի առնելով։ Եվ երբ որ Տեր Հիսուս ճշմարտություն ասեց, ովքեր խառնվեցին իրար, քանաները, փարիսեցիները, ովքեր աստծուն կարծես աստծուն մոտ էին, աստծո խոսքը փոխանցողներն էին։ Ինչ ասին իրար սրտի մեջ։ Ասինեց ինչ ասում, ո՞վ է որ ասես մանանսում։ Միայն ով կար ասես բանանի, ասեցին, միայն ասին աստված, ես ուրեմն այդ տեղը կարդամ։ Հիսուս անոնց հավատքը տեսնելով ասավ անդամալուծին, որտեղ քո մեղքերը քեզի ներված են, մեկ քանի դպիրներ, դպիրներ ովքեր էին, աստծուն մոտիկ մարդիկ չէին, աստծո խոսքը փոխանցողները չէին, աստծուն ներկայացնողները չէին, եւ ասում է, հոն նստել էին իրենց սրտի մեջ խորերով ասում էին, ինչու համար ասիկա այսպիսի հարություն կնե։ Ծանր բան չի շրջապես միտք ես գաղափարը։ Տեսեք, ուրեմն հնարավոր է Աստծո անունը տալ, Աստծո հետ քայլել կարծես թե չակերների մեջ, Երևան Աստծո մարդ, բայց չճանաչել Աստծո։ Արդյոք իրանք ճանաչում էին Աստծո։ Իրանք լսել էին գիրը, խոսքը, գիրը, գրականությունը, որ ինչ անում, գիրը սպանում է, հոգին ապրեստում ներբաներ կրեր։ Այսօր շատ կարևոր է, որ մենք գիրը
չբռնենք եւ այդ գրով իրար վիրավորենք։ Քուրիչան, երբաջան գրված ասեց արդեն ծառ։ Մենք պետք է հոգով ապրենք։ Արդյոք մենք երբարը խոսած խնդրելու մասին։ Արդյոք մենք որ աղոթում ենք, ներած ենք մեր սրտի մեջ ինչ որ հարցեր որ կա որ պետք է ասեն երեն ինչ ենք մենք։ Կապեց մի բան։ Հավատացեք այդ աղոթքը չի բարձրանում։ Կա կյանքի օրենքը, կա օրհնության օրենքը, որ եթե չնևես, պիտի չնևես։ Եթե ասենք այսօր քո սրտում խնդիր կա, ու դու չես կարողանում այդ խնդրի մեջ բժշկվել, միայն մեզ պետք է բժշկությունը սրտի համար։ Ինչ ուզում ալինի, ինչպիսի քարոզներ, ես ինձ եմ ուզում ասեմ, ինչպիսի քարոզներ, ինչպիսի չգիտեմ այցելություններ, ինչպիսի ռիսկեր արվի, եթե չկա սրտի մեջ սեր, Քրիստոսի զավակի հանդեպ, ուրեմն մենք Աստծուն չենք ճանաչում։ Եղբայրներ քուրեր, անծանոթ ժողովուրդ են իմ համար, աֆրիկացի, բայց սեր էր մտել մեջս, չեմ հասկանում, երբ նա մի սեր, ոնցով չգիտեմ, մի հազար, մի քանի տարվա հարազատները լինեն, իրանց մեջ է նայում, ես ասում եմ, ախր ինչն եմ քեզի հարգում, ինչ եմ քեզ այդքան սիրում, որտեղ Հիսուսն է իրանց սրտի մեջ։ Եղբայրներ քուրեր, թող Տիրոջ անունը փառավոր։ Դուք գիտեք ինչ դժվար է, ինչ դժվար է մուսուլմանական երկրներում մուսուլմանը Քրիստոսի պաշտի գիտեք հեշտա։ Շատ է տեսած գնենք անգամ տարիներ առաջ մարում են, ճյուղերով ծեծում են, բայց ուրախ են, զարմանալի է, հրաշք է սա, ուրախ սենց Աստծո հետ ապրում են, ոչ մի բան չկա գիտեք, կիսամերկ ապրում են ասենք, դե չի որը չգիտեն ինչ են անում, բայց ուրախություն կա, այսի հրաշք։ Այսօր մենք մի փոքր բան արինում, Ժողովուրդ ջան, տխրում ենք, չգիտեմ մտքերի մեջ ենք ունենում, բա որտեղ մնաց մեր Տիրոջ ներկայությունը։ Ձամար Տերը սրտերը քնող Աստված է, շատ մի անգամից Տերը խոսած դպիրների հետ, տեսեք ինչ ասում։ Եվ նրանք իրանց սրտում մեջ ասում են, ոչ ոք նա ներքին թողություն տալ, բայց միայն Աստված, իսկ Հիսուս իսկույն իմանալով հոգին մեջ, որ անոնք այսպես կխորեին իրենց մեջ, ըսավ անոնց։ Հիմա մեր մեջ մենք ինչ ենք խորում, Սուրբ Հոգին, գիտի թե չէ։ Թող Տիրոջ անունը փառավոր լինի, եթե սխալ ենք խորում, Ժողովուրդ ջան, հիմա մենք եկել ենք սխճալու համար, եկեք անկեղծ ասենք Տերների, միգուցե մի բան սխալ ասեցինք, մի բան սխալ դատեցինք, ինչ-որ մի բան ճիշտ ասեցինք մեր սրտի մեջ, Սուրբ Հոգին տեսնում, այն որ զղջա օրհնությունը միջնի, այստեղ Տիրոջ օրհնությունը, բայց ինչ կխորեք սրտներ մեջ, որ ավելի ջուրին է ասում, անդամանություն, քո մեղքերը քեզի ներված ասելը, թե վերից հելի գնացեք, բժշկեցիր, ասում, որն ավելի հեշտ, իրականում հեշտը որն է, բուժվի, թե մեղքերի թողություն տալը, շատերն են բուժվել, որոգները, կույրերը, եւ ես մեր առօրյա կյանքում բուժված եղբայր քույր տեսել եք, ու տեսել եք, որ էլ չի գալու եկեղեցի, տեսել եք, որ աշխարհի մեջ ապրում, ինչ հրաշքներ է իր կյանքում, բայց նորից աշխարհի կյանքն է մտնել, որն ավելի ջուրին ու դերն ասեց, բժշկություն ամենահասարակ բանն է եղբայրներ քույրեր, բայց ամենակարևորը մեղքերի թողությունն է, որ Տեր ասի քո մեղքերը ներված են քեզ, այս սա է մեզ պետք, եղբայրներ քույրեր ջան, մեղքի ազատությունը, մեղքից ազատված կարգավիճակը, դա սրբության խորհուրդն է, դա սուրբ կարգավիճակն է, եղբայրներ քույրեր, իսկ բժշկվածը դա դեռ սուրբը չի, դա մարդով Տիրոջ անունը փառավորվի, ես մի տեղ եմ ուզում կարդալ, Մարկոսի ավետարանի 11-րդ գլխից, այս առակն են շատերս լավ տեղյակ ենք, արդուն և 20 համարից, արդուն և անկե կանցնեին, թզենի տեսավ արմատեն չորացած, թզենի որտեղից էր չորացած, մենք մարդը տեսնում է, արմատի չորացած վիճակը թե ոչ, բայց Հիսուս տեսնում, այսօր կարևոր է իմ ու քո արմատը, Աստծով է, խոսքի են կապված հավատքը, սա շատ կարևոր է, որ Տերը տեսնում է, բայց աշակերտները չտեսան, մենք չենք տեսնում, բայց Տերն է տեսնում, եվ Պետրոսի միտքը եկավ և ասաց անոր, Ռաբի, ահա թզենին, որ անիծեցիր չորացել է, Հիսուս պատասխան տվավ ասաց անոր,
Աստծո վրա հավատ ունեցեք, վասն զի ճշմարիտ կսեմ ձեզի, ով որ այս դեպան ասե երիտ և ծով ընկիր, երիտ սրտի մեջ ինչ չանի, չգետ մտի։ Այսինքն այս օրեն չի, որ մենք աղոթենք աղոթելու համար, մենք պիտի չգետ մտենք, ում առաջ ենք կանգնած, ում ենք խնդրում, ոչ թե մենք խնդրում ենք բժիշկին, ոչ թե մենք խնդրում ենք ընկերոջը ծնողին, այլ մենք խնդրում ենք կենդանի Աստծո բարերը։ Երկինքը երկիր արարող Աստծո, թող իր անունը փառավոր, որ այսօր ինքը մեր մեջ է, ինքը ամեն տեղ այսօր պաշտամունքներ կա և ինքը այնտեղ է, աշխարհի տարբեր ձևերում, տարբեր վայրերում, տեղը ներկայա, այսպիսի մեծության առաջ է եղբայրներ վերջան։ Հավիտենական կյանք է մեզ խոստացել, ինչու՞ նա հասցե։ Ինչը պիտի Պողոս Նարաքյալն ասեց, ինչ ինձի պիտի, ուր է ման, ուր է քո խայթոցը, ուր է գերեզման քո խայթոցը, ինչ կար իր սրտի մեջ, հավատք, որ մարմինը ժամանակավոր է։ Այս այ մեզ շատ անգամ փլուզում եղբայրներ գրել։ Հակառակորդին շատ անգամ հաջողվում է, որպեսի մարդու մեջ միտքը դնի և գողանա տանի այն հավիտենական կյանքի խորհուրդը։ Եվ ուզում ասի, որ ես մարմնի մասին պիտի հոգտանես գիշեր ցերեկ, սայակ համար առաջինը։ Բայց դեն ասեց, և իր սրտի մեջ չէր մտի, հապա հավատա, թե ինչ որ ասեք լա, պիտի լա անոր ինչ որ ասեք։ Հավատում ենք ժողովուրդ ջան, սա համար պետք չի մեծ մաթեմատիկայի մանալ, փիլիսոփայություն անել, չգիտեմ ինչ հաշվարկել, ամենը պետք է անկեղծ հավատք։ Ինչ որ խնդրես ասմա չիեք մտես, պիտի լինի։ Իսկ չհետմտությունը ես իմ փոքրիկ կարծիքն եմ ուզում ասել, իմ չհետմտությունը նրանում նա կայանում, որ ես ինչքանով եմ ճանաչում Աստծուն։ Իմ ու քո կասկածը գալիս է մեր հավատքի չափից։ Եթե դու ամբողջությամբ հավատք ունես Աստծո վրա, որ կա հավիտենական կյանք և ինքը հավերժության Աստվածն է, ու քո հոգին ինքն է դրել մարմինի մեջ, և այդ հոգու Տերը ինքն է իր անունը փառավորվի, այս հավատքով մենք պետք է ինչ անենք, հոգով հաղթենք բոլոր մարմնի գործերը, թող իր անունը փառավորվի, և 24 համարն ասում է, Աստծո համար կսեմ ձեզի, ինչ բան որ աղոթքով կխնդրեք, հավատացեք, թե պիտի առնեք և պիտի տլա ձեզի, բայց երբ աղոթք կնեք, կկայնեք աղոթքի, ներեցեք, եթե մեկ ու դեմ ինչ կա, մի խնդիր կա, բայց դրեց աղոթքից առաջ։ Եղբայրներ դուրեր, սա պատական խոսքեր չէ, թող Տիրոջ անունը հառավորվի, նեղացնում են, անտեսում են, տարներ շանալ միգուցե դու գալիս ես Աստծուն, անտեսված ես, ներված ես, չեն գնահատում, միգուցե կմի հարևան ընկեր, արդյոք մենք պիտի պատերազմենք, մենք պետք չպատերազմենք, որ մեզ անտեսնեն, մենք պետք է հասկանանք, ինչն է պատճառը, եթե խնդիրներ կա, մենք պիտի այդ խնդիրներ ինչ անենք, Քրիստոսով վերածվենք, բայց եթե անտեղի դեռն են հալածում, ուրեմն Տերը փառավորվում է, Փառքի Սսին։ Ուրեմն չլի նենց, որ շատ երկար չեմ ուզում մի խոսքը, որ այսպես շատ ասենք եղբայրները շատ են վկայ լինում են հոգիներ, կարծես այն եղբայրան ամուսինս ծեծում է Փառքի Սսին, Աստծո Փառքի համար ծեծ է ուտում։ Եղբայրը հարցեր ման, մենակ գնանք ամուսնու գնանք, ես ինչ ես ամուսինը ծեծում։ Աստան սոված ծարավ, այ եղբայրան ասում է, այ սկզմնական ժամանակ, այդ ինչ է դուր ակալին գինը, սոված ծառայոց գործից գարձ է, որ դր հաստար դրել գիրք ակարդում, ասնեմ հաստուր գիրք ակարդում, ասնեմ ես Սարա գիրկա, մամային խնանել ես գիրք ակարդում, կամ յանին ես Աստուն հավատունեմ, ասնեմ ես էլ ամուսին եմ, բա չծեցեմ, ասենք ես ուր եմ գալին, ասնեմ ես էլ լավ ծեցում եմ, վերջում եմ ասնեմ Փառքեցի Սրճան, քո Փառքի համար ծեցկերա, ասնեմ ես չեմ ասնեմ, դե դուր ակալին գինը, Վերջը եղբայրները բացածում են, որ քրիկ ջան, ասեմ, երբեք չի հավատքը, մենք հավատքը, մեր կյանքը, մարդիկ պիտի մեզանից շնորհ ստանան, քաղցություն ստանան, ժողովուրդ ջան, մենք էլ խնդրեմ, բառեր կա, որ մենք շատ ենք օգտագործում, ես առաջին եմ իմ ընտանիքի իմաստով, ես շատ եմ դերակեր ունեմ 6 աղջիկ, մի տղա արդեն 17 տարեկան է պիտի ծնվի, ասում եմ, հետևեք ձեր շուրթերին, նամանալով մեր կամ այդ մեր մայրերը,
մենք կարող ենք բարդության ժամանակ բան ասենք, կամ այսօր պատերազմ է, բայց ասում եմ, այդ թուրքը սենց է լինի, այնպես է լինի, շրջան, մենք չի, մենք պետք է հետևենք մեզ, բոլորն են Աստծո զավակներ, այս խառնաշփոթ, այս պատերազմը Աստծո ունիցա հակառակ դրա համար մենք մեր տեղը լավ ենք